Իրան-Իսրայել հակամարտությունը չի ավարտվում։ Վերջին շրջանում երկու կողմերն էլ տարբեր մեղադրական հայտարարություններով են հանդես գալիս, սպառնում նոր հարվածներ հասցնել։ Իսլամական հեղափոխությունից հետո Իսրայելի և Համասի միջև լարվածությունը հասել է գագաթնակետին։ Հակամարտությունը ինչ որ չափով նման է Արցախի հանրապետություն Ադրբեջան հակամարտությանը, ասում է Իրանագետ Էմմա Բեգիջանյանը։ Երբ սկսվեց գազային պատերազմը, Նաթանյահուն ամեն ինչ անում էր, որպեսզի Իրանին ներքաշեր այդ պատերազմում, որովհետև այդ դեպքում ակնհայտ է, որ Ամերիկան պետք է նույնպես ներքաշվեր, թիկունք կանգնելով Իսրայելին, ինչը 100% է, որտեղ Ամերիկան Իսրայելի անվտանգության երաշխավորն է։ Ըստ Իրանագետի, թեև հարևան երկիրը մեծ ռազմական ներուժ ունի, սակայն նրա երկինքը խոցելի է։ Հարճակատման հարցում էական նշանակություն ունի ԱՄՆ նախագահական ընտրությունների արդյունքը։ Հայտնի է դառնում, որ Թրամփն է հաստել, իսկ Թրամփը Իսրայել ձեռքերը ավելի ազատ է թողնելու, այսինքն եթե Իսրայելը կարող է անգամ ծիրախ դարձնել Իրանի տնտեսական ենթակառուցվածքները, կարող է ծիրախ դարձնել միջուկային օբյեկտները և այլ, այսինքն վտանգը կարող ենք ասել ավելի է մեծանում տարածաշրջանում։ Իրանագետը կարծում է, որ արևելքում իրավիճակի սրման դեպքում կարող է օգտվել նաև Ադրբեջանը։ ԱՄՆ ընտրությունների արդյունքները կարող են ազդել տարածաշրջանում փոթորկվող մի շարք հակամարտությունների վրա և էլ ավելի մեծ սպառնալիքներ կծագեն Իրանի համար։ Հիմա Իրանը բավականին ծանր որոշման առաջ է կանգնած, բայց բազմիցս հայտարարել է, որ ծանրը լինելու պատասխանը ընդհանրապես երկու կողմերն էլ միշտ չափազանցնում են, և Իսրայելը, և Իրանը իրենց բաներ, բայց ամենայն դեպս ինչ որ նահանջի տեղ Իրանը թողնում է առայն, որ եթե Գազայի կամ Լիբանանի հետ բարդադարի համաձայնություն ձեռք բերվի, Իրանը ավելի թույլ հարվածով կհարվածի։ Տարածաշրջանում ռազմական գործողությունների արկայությունն ու սրումը մեր օգտին չէ, հաշվի առնելով, որ Հայաստանը և Իրանը բարյադրացական հարաբերություններ ունեն։